ասկորտից վիրավորվել էր, Կարենը 3 տեղից, իր անգերնարեկը մի տեղից։ Ու երկարված բոյ են տվել ավտոմատներն այղել, մոտները մագազիններն են, մոտները երկարված բոյ են տվել, մուսուլմանները հետ կռվել են, ամեն ինչ արել են, ամեն ինչ բրծել երեխեք, իրանց խփել են, ինքնասպան են եղել որպես հերոս, որպեսզի իրանց ազերիները չխփեն։ Ապրիլյան քառորդյա պատերազմի հերոս Ռոբերտ Աբաջանի անձնազոհության պատմությունը հետագայում պետք է դառնար այն հիմնակարերից մեկը, որոնցով դաստիարակվելու էին ապագա սերունդները։ 90-ականներից հետո մենք առաջին անգամ էինք լսում, որ այդքան երիտասարդ զինվորը ունակ է նման սխրագործության։ Նա նռնակով պայթեցրել էր իրեն, բայց գերի չէր ընկել։ Հետագայում նա պետք է դառնար մերօրյա պատանիների ու երիտասարդների ոգեշնչման աղբյուրը։ Դժվար էր պատկերացնել, որ դրանից 4 տարի անց կրկին պատերազմ է սկսվելու։ Եվ այս անգամ արդեն Աբաջանի օրինակով դաստիարակված տղաներն են սխրանքներ գործելու։ Այսօրին Սյունիքի մարզը վերջին 30 տարում իր ամենածանր ժամանակներն է ապրում, բայց Սյունեցին ամուր կանգնած է իր հողի վրա։ Այս պատմությունը ձեզ ներկայացնելու համար ես ուղևորվեցի հենց այնտեղ։ 2000 թվականին Հայաստանի ամենահարավային կետում Սյունիքի մարզի ագարակ քաղաքում էր ծնվել Միրզոյան Կարենը։ 2019-ին զորակոչվել էր բանակ, ծառայում էր Ստեփանակերտում։ Եվ սկսա պատերազմը, երեխան գնաց Խոջալու, 2-3 օր հետո տեղափոխան դեպի Հադրութ, Ֆիզուլի արանքը, Կարանխամբելի գյուղը։ Հետո իմացանք, որ քարի տակում կռվել են, եսպեգյով Կարենը լավ ջարդա տվել ագին ազերիներ, տականքների ագին վերացրել, ախպել, այրա գործ արել, դա լսել ենք հերակական ուրիշ ավիցերներից, Կարենը մեզ դա էլ չի ասել։ Ամսի 7-ի առավոտ ես իջել իմ գործերով տամոժնի, զանգավ 7-8-15 էր, բա ոնց ես, ասի նորմա, դու ոնց ես, թե լավ ա, լրիվ, լավ ենք, հանգստանում ենք։ Դրանից հետո կապը կտրվել է, օրվա մեջ ճիշտ է իր հեռախոսում Զարյատկան սվյաս եղել է, բայց չի զանգել, մենք զանգել ենք, երեխան զանգել, անջատել է, պարզվավիրիկը, որ ուժեղ բոյի մեջ են, ընկել են ամենափիս վիճակում, ամենափիս տեղն ա եղել, էլեկտրոցանցից մինչև Շուշի տակի խաշմերուկը, որ գնացել է գենոցիդը։ Դրանից հետո երեխեքը կռվել են, հետո իրանց դասակ երամատար Հայ Գևորքյանը տակ անգստահակը, վախկոտը, երկու զինվորի հետ Վարդանի, մեկ էլ Հայկի հետ իջել աներքև, խփել են այդ երեխեքը, սնապերով խփել են երկուսն էլ, բարձրացել ա վերև, տղաներն էլ մի քիչ վերև են, կարամի 50 մետր վերև, շատ ա, արանից ավել չէ, բարձրացել ա, եկել են, ասել ա, ընկերները թուր են, տղերք ասեն, ընկերները սուր են, ասել ա, խփել են, տղերքեքը հուզվել են, երեխեքը լացել են, 4-ով, չէ 5-ով են եղել, բայց այդ մեկը հետո կասեմ իր համար, որ երկրորդ գրողն ա սկսել, դեպի վերև նորից վազ են տվել, պլակատի մոտից դեպի էլեկտրոցանցի ուղղության վազ են տվել, որպեսզի իմանան ինչ ուղղության են գնում, արդեն խառնաշփոթ վիճակ, այն որ ասում եմ սաղած սկսել է, այդ վաղտա սկսել, առաջինը թույլ է, երկրորդ ավելի ուժեղ, 4-5 հոգով վազել են, այդ տականքնել հետները Հայ Գևորքյանը, վազ են տվել վերև, դրանից հետո փախել է, ինքը առանձնացել է, քաշվել դեպի աջ, մտել է այնտեղ հրամատների կողմը, հեռախոսով թե ռացիայով կապնվել է, ու այնտեղից հետո ինքը կորել է, չկա, իրանց հետի ոչ մնացած զինվորն էլ առողջական խնդիրների պահով չի կարողացել երեխեք հետ ավելի առաջ գնա, մնացել է ճանապարհի կողքը, այդ ընթացքում այդ երեխու ասելով խփել է Հակոբը, մեկ էլ մի Ղարաբաղցի ընկերը իրանց, իմ տղաս Կարեն ու Նարեկն էլ երևի ավելի վերև են գնացել ու ասկորտից վիրավորվել, Կարենը 3 տեղից, իր անգեր Նարեկը 1 տեղից, ու երկարված բոյ են տվել ավտոմատներն ա եղել, մոտները մագազիններն են, մոտները երկարված բոյ են տվել, մուսուլմանների հետ կռվել են, ամեն ինչ արել են, դրանից հետո շրջափակում ավելի է մեծացել, դաժե 4 կողմից արդեն, 3 կողմից եղել է, անտառի վրա էլ արդեն արձակակներ են ձև, անտառի կողմից էլ արդեն եղել, եվ երեխան Կարենը մեզ չէ զանգում, իր անգեր Նարեկը հորեղբորդ ուղի հետ խոսացել է, ամեն ինչ ասել է, ես ու ընկերս 3 միտեից ու 3 տեղից վիրավոր, այդ Հայ Գևորքյանը իրանց պահել է փախել, անպաշտպան են, օգնող չունեն, 4 կողմից շրջափակված, իրան կռում են, արդեն փամփուշները վերջանում է, վերջի մի քանի փամփուշտ պայել են իրանց համար, հորեղբորդ տղան ասել է այդ տականքի համար դու երկու բերան հետը խոսամ, հլա ձեզ մի խպեք, սպասեք, զանգել է, նա հենա արդեն փախա Ստեփանակերտի գետում թաքնված, ասել է բարձած երեխաները վերև վիրավոր ինչացրու, ասում է չեմ կարող, լացել է, ինքը ընդ է լացել է, չի բարձացել, ասել ոնց կարան թո փախնեն, երեխեքը ոնց փախնեն, վիրավոր շրջափակման մեջ, արյունները գնում այլ, վերջն է, դե ասել ա տուն գերոշտ է, թե խոսամ, Նարեկի օրեղ պարտան, Նարեկ է չի տվել ինչ, հեռախոս ընկել ա տափը,
ու всё ամեն ինչ փորձել երեք իրանց խփել են ինքնասպանեն եղել որպես հերոս որպես իրանց ազերիները չխփեն ու իմ տղուս համար էլ ասեմ միջև բանագնալը ինքը 16-17 տարեկան է քարոյրան որ եղավ Robert Աբաջանի համար միշտ հաղորդումներ նայ մեր հպարտանում էր Կարեն դե Կարեն էլ էս տես տղա եղել նայ մեր ասում պապա իսկական տղան Robert նա որովհետև ինքը իրան խփել է թուրքերին վերացրել որ թուրքերան չխփի Ես այն նստած դե նայ մեկ ասում Կարեն դե երեխա 16-17 տարեկան ասում եմ Կարեն դե ճիշտ է ախպեր եթե թուրքի ձեռքը պիտի գերինգ ես ավելա դու քես խփես նրա ձեռը անգելը դվայնոյ մահ տրայնոյ մահ ասում հա պապ ճիշտ ասում հա այ այդ նույն ձևի այդ իմ ոչ թե իմ դասերով երեխու ուղեղով ու իմ ընդհանուր որպես ծնող խորհուրդով իրա նայելով երեխան իրա անգերոջ ասամ եք պիտի ինքնասպանեք տղերքը խփան իրանց հերոսի մահով որ ազերիներ իրան շմոտի կանան Հադրութի կարախամբելից միջև քարի տակ ու շուշի մատույցներ որտեղ որ կրվել են երեխեքը մի հատ ասկոլկա չի եղել առանց վիրավորվելու տղավարի ուժեղ ակուրատնի իրանց ճիշտ պահելով կրվել են եկել են հասել վերջին օրը այդ ոչխար տականքը երեխեքին պահելա փախել ինքը տղա մարդկոչ իսկ այսօրվանից հետո նորից ինքը դասակա հրամայում պոստապամ զինվ ես զարմանում եմ նրան ման չգիտեմ ինչ ասեմ ոչխարներին ասեմ Ոչ պիտանի մարդկանց ասեմ, մարդասպաներին ասեմ ու երեխեքին նորից տալիս է տանմա պոստերի։ Այս իրան որ ճարեցին, իր գրպանի մեջ այս սրանք է եղել։ Սա այս իր գրպանից են հանել։ Այս 4 կոնֆետն էլ է եղել, այս զարգալքան է եղել, այդ սրանք իր գրպանի մեջ է եղել։ Ու համարյա սա սրբի նկարներ է եղել։ Աղոթքը ամեն ինչը դաժե ասում էր միշտ ես տղուս ասում էր Կարեն աղոթ եք տղերքով մեկ չոքած աղոթ մեկ ասում եմ մամջա մեկ էլ եք ամեն օր ամեն րոպե մեկ միշտ աղոթում եք Կսամեք տվի հունվարի 25-ի պիտի զորացրվեր, արդեն 2 ամսից ավելա պիտի իմ տղաստիմ տանալներ, մեկ իրանով ուրախանայի, կարվից եկած, մեր համար Հերոս տղա, հերոս գար, ժիվոյ գար, ոչ թե հերոս գար նկարը խփե պատիվ այսպես դնեի նայի։ 20 տարեկան տղա կորցրեմ, 44 տարեկան ես եմ։ Էլ ինչ ապրենք։ Նիկո, քեզ եմ ասում, լսի։ Էս ինչ օր ես բերել գլուխներս։ Կարեն Միրզոյանը Ռոբերտ Աբաջանի օրինակով դաստիարակված այն սերնդի ներկայացուցիչն էր, ով կռիվ էր գնում հստակ գիտակցումով, որ գերի չի ընկնելու, եւ վերջին փամփուշտը միշտ պահում էր իր համար։ Մենք տեսնում ենք, թե ինչպես ներկա իշխանությունները չեն կարողանում լուծել անգամ գերիների հարցը։ Դա կրկնակի երակի ցավ է գերիների հարազատների համար։ Ավելին, կան անհետ կորածների հարազատներ, որոնք մինչ օրս չգիտեն, իրենց որդին զոհվել է, թե գերության մեջ է։ Որովհետև հայրենի իշխանությունները պատերազմի ավարտից գրեթե 5 ամիս անց դեռևս գաղտնի են պահում զոհերի, վիրավորների, գերիների ու անհետ կորածների թիվը։ Կարեն Միրզոյանի նրա ընկերոջ ու բազմաթիվ այլ տղաների սխրագործությունները գալիս են փաստելու, որ ամեն ինչ դեռ կորած չէ, որ կան տղաներ, ովքեր սեփական կյանքի գնով ու գիտակցված մահվան գնալով պատրաստ են պաշտպանել հող հայրենին։